մեզ հպարտանալու նորանոր արդյունք կտա։ Երկրորդ ոլորտը, որտեղ ընկերության գործունեությունը, Ներնեկյան ընտանիքի գործունեությունը շրջադարձային նշանակություն ունեցավ գինեգործությունն է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում գինեգործությունը շատ բուրը զարգացում է ապրում և գինեգործության վերածննդի բնակավարում Ներնեկյան ընտանիքի ներդրումը անգնահատելի է և շատ մեծ էներգիա տվեց ոլորտին, կարաս ընկերության հիմնադրումը և կարաս գինու թողարկումը Հայաստանի Հանրապետությունում և ըստ էության Հայաստանում գինեգործության վերածննդի առիթ և պատճառ հանդիսացավ և մենք այս գործունեության համար շնորհակալ ենք կորպորացիոն Ամերիկայի ընկերության և Ներնեկյան ընտանիքին և ամենևին պատահական չէ, որ Էդուարդո Ներնեկյանը Հայաստանի Հանրապետության ազգային հերոս է։ Եվ այդ կոչումը, այդ բարձր կոչումը արտահայտում է այն ներդրումը, որ նա ունեցել է Հայաստանի Հանրապետության զարգացման գործում և հույս ունենք, համոզված ենք դեր կշարունակի ունենալ և ուրախ եմ շատ, որ այսօր Հայաստանի կառավարության և կորպորացիոն Ամերիկայի ընկերության միջև հաստատվել է աշխատանքային շատ լավ մթնոլորտ և այդ մթնոլորտի հաստատման գործում չափազանց էական է պարոն Մարտին Ներնեկյանի դերը, ով միանգամից հենց առաջին րոպեներից ամեն ինչ արեց, որպեսզի կառավարության և ընկերության միջև ձևավորվի փոխադարձ վստահություն և ապագայի վերաբերյալ միասնական տեսլական։